Բարի լույս, բարի անֆիլտր օր։ Երեկ դժվար օր էր։ Երեկ տոն էր առաջ։ Շատ կարևոր տոն էր։ Ինձ համար շատ թանկ տոն էր։ Եռատոն էր։ Երեկվա եռատոնից ոչինչ չթողեցին։ Ու ինձ համար այնքան դժվար էր, որ ես չգիտեի նույնիսկ ինչ գրել, ոնց վարվել։ Խեղդեցի գործերի մեջ օրս և իբր անցավ։ Բայց հիմա երևի մի բան եմ ուզում ասել։ Ես իմ մեջ ունեմ այդ երազանքը՝ Արցախը հայկական տեսնել։ Ու ես հավատում եմ և իմ երազանքին, և այն ուժին, ներուժին, որը մեր մեջ կա։ Գուցե թաքնված է, գուցե ինչ որտեղ կոտրված է, գուցե նաև հատուկ ու մտածված մեզ հիմա ճնշում են, և մենք ենք ամեն կերպ սխալվում, բայց ես հավատում եմ։ Եվ ես տեսնելու եմ։